Ամենակարևորը սկսել երկուշաբթի օրվանից, իսկ եթե ավելի լուրջ, ապա պետք է սկսել հենց որոշում կայացնելու առաջին օրվանից ու այդ պահի մոտիվացիան օգտագործելով վերափոխել այն կարգապահության։ Ժամի մասով ավելի մարզումների համար իդեալական ժամ գոյություն չունի, քանի որ ամեն մարդու օրգանիզմ ու կենսակերպ տարբեր են, բայց ավելի լավ է մարզվել օրվա առաջին կեսին, քանի որ այդ ժամերին թե էներգիայով ենք ավելի լի, թե հորմոնալ ֆոնն է ավելի ակտիվ, այդ թվում աճի հորմոնն ու տեստեստերոնը, իսկ դա կապված է մեր բնական ցիրկադային ռիթմերի հետ։ Եթե չի ստացվել առավոտյան մարզումները, օրվա մնացած ժամերն էլ կարող են արդյունավետ լինել։ Այստեղ շատ ավելի կարևոր է ընտրել այնպիսի ժամ, որը հարմար է քո աշխատանքային գրաֆիկին, մարզումների կանոնավորությունը պահելու համար։ Պետք է նաև հիշել, որ շատ ուշ երեկոյան ժամերին ծանր ուժային մարզումները ցանկալի չեն, քանի որ կարող են խանգարել քնի որակին։ Իսկ որպես սահմանային ժամ կարելի է քնից 2-ից 3 ժամ առաջ չզբաղվել ծանր ուժային մարզումներով, որպեսզի չխանգարենք քնի որակին։